Բարև ձեզ, բարեկամներ, եթերում նորից ղդի շոունը, մի խոսքով գնացինք առաջ, ժողովուրդ ջան, մի քանի օր առաջ տենց Ցիրանի բազարներն էր, ադրբեջանցիք Ցիրանային լղճորում ինչ էին անում, բոբշմ, հեսա դրանք անդառնանք, ինչ եմ ուզում ասացել եմ, մեր զինվորների ցավը տանեմ, արա, դուխով արա մեռնեմ ձեր ջանին ես, աղտերներ, դուխով միջև վերջ, իմացեք հետները տենք, կողները տենք, ամեն ձևի, մենք էլ ձեր տրամադրությունը կարենք բարձր պայենք, տենց կարենք օգնենք, պլյուս դրան ընչով որ կարենանք, պրոստե տալ եվը, միջևը մի չի ջոգե, որ իշքան ոչխար ուղարկեց, հայրը բրնելու են մատաղանեն։ Դե ազի վելի ադրբեջանցիկ 30 դոլարի ծիրան են վարի տալի, հայերն է 30 միլիոն դոլարի հերմես 900. Հաբա ասմը միջով ծիրանի հետ մարդի բրնվելը, ահագին զորավարություններ են ունեցեց հոգոլի հետ. Բա չէր լսե, որ ադրբեջանի լրատվականները հայտարարում էին։ Ադրբեջանական հզոր բանակն այսօր ոչնչացրել է 179 հատ հայկական ծիրան։ Գառը ոչխարին ասումա, մամ, ծիրան եմ ուզում, ոչխարին ասումա, ձենըտ կդրայի լակոտ։ Սմա ադրբեջանցի խակերները կոտրել են ծիրանի կուտը։ Ասում ես ադրբեջանցիները իմանում են, որ տուֆը հայկական է, Բաքվի սախ շենքերը սկսում են քանդել։ Ասում ես հայկական ծիրանը առնում են, դեբիլները տրորում են, հայկական զմերուկը վերցում գլխով ջարդում են, տենաս հայկական խիալն ինչ են անելու։ Հապե, մեջս մի տեսակ վախ կա։ Ալա դեր դեբիլները ջոգ ենք ջերմուկն էլ հայկական, արմելու են, պրոտք են բաց են մուխտա գազ էիք, ահա։ Արա մի բան էլի, արա այդ դեբիլ ալիև չես ջոգում, որ իշկան տեխնիկա ուղարկում ես, վարի ագնում, արա այի համբալարա գոնը փող ուղարկի դրա տեղը։ Արա ադրբեջանցի կնես տուպո են, որ չեն ջոգում, Հայաստան մուտք գործելու սահմանին։ Պտի մասկով ըլնեմ, պարակի որոշումն առանց մասկահում տեսան աղպետ, ալոնգում են ոպշում։ Արա բա դու գիտես ադրբեջանցի քիչ են կարող ֆուտբոլ խաղան։ Չէ խիչ, որովհետև խոտը ուշադրությունները գրավում ա։ Ապե բա դու գիտես դրանք իրանց գեներալի մուրխի են ծիրանից անում։ Չէ խիչ, արա ասում դրանց գեներալը այդ օրը ծիրանակ էր է, վրիշ ջուրախըմ է, դե գիտես, ծրիկա անգյալ։ Հելի լապ դամբի վրեն, ոպշմ, դադրիկվելու հայրը չխտել են ապեր, ու էլ ընգել են ծիրանի հետրի։ Ասմա ադրբեջանը Իսրայելից գնել է վազող ապալ-թապալ R-400 տեսակի կործանիշներ։ Здесь может быть ваша реклама. Камер Микани вахт эту, ай какан цирана ноц. Аре с Адрбеджана, апагай каха тесман мекена я стехцу, в общем. Ми анкамиц арачи харс натали, асма Гарабаги хамар патеразме ер пачкселу. Ас мекенам патас ханам ас сразу. 2020 թվականին, որը սրանք ուրախացած զորած սրազի երկրորդ հարցն են տալի. Ասմա բա բաքվում նավթի գինի ինչքան ալնելու։ Մեկ էլ ես մեկենան կոխմը մի քանի ռոպե հետո ասմա, արա ինչ բաքվում, ինչ նավթ։ Սուսանողը դասախոսին արձա տալի ասմա, Վանը Թուրքիայում ա, չէ։ Ես դասախոս ասմա, իհարկե ոչ, Վանը ոչ թե Թուրքիայում ա, այլ թուրքերն են Վանում։ Ու վերջում միացնս գեղեցիկ ոտանավոր կասմը, Արարատը մերն է, բայց թուրքերի ձեռն է, ելնեմ սարի գագաթին, թչեմ թուրքի ճակատին։ Մի խոսքով եսքանը, աղբերներ դուխով, մի խոսքով մենք հայ ենք։